Մեր Տեր Հիսուս Քրիստոսին, ես ուզում շարունակել Աստծո խոսքը և խոսալ մեր կողմի մասին մարդ և Աստված հարաբերության մեջ. Մենք շատ ենք զրուցել, խոսել, գիտենք կա Աստծո կողմը և կա մարդու կողմը, և մենք պետք է իմանանք որն է մարդու կողմը և անենք որը մեզանից է կախված. Այո, Աստված մեր սրտերը քննում է, Աստված ճանաչում է ամեն մեկիս և գիտի իմ մեջ կա երկնքից իջած ուրախություն, թե իմ ուրախությունը կապված է այս երկրավորի հետ. Երկնքից իջած ուրախությունը կապ չունի երկրագնդի հետ ընդհանրապես, երկրավոր ոչ մի բաների հետ. Դա Սուրբ Հոգու պտուղների մեջ էլ է գրված հնդություն, դա Սուրբ Հոգու պտուղ է, դա երկնքից է, դա Աստծուց է, և սա մենք պետք է կարողանանք տարբերակել. Երկնքից իջած ուրախությունը կապ չունի, ես հարուստ եմ, աղքատ եմ, առողջ եմ, հիվանդ եմ, իմ ուզածը եղավ, թե չեղավ, մեծ նվեր ստացա, թե իմ ունեցվածքս իմ ձեռքից վերցրեցին, երկրագնդի, երկրավորի մարմնի հետ կապ չունի, դա երկնքից իջած է, դա Աստծո հետ կապ ունի, դա Աստծո հետ հաղորդակցվելու հետ կապ ունի, դա Սուրբ Հոգու պտուղ, Սուրբ Հոգով լեցվելու ժամանակ, որ Աստված մեզ փրկել է, հավիտենական կյանք է տվել, ես երկնային Երուսաղեմի քաղաքացի եմ, ինձ Աստված երկինքն է տվել ժառանգություն, Հիսուս ասեց, մի վախեցեք պստիկ հոտ, Հայրը հաճեցավ երկնքի արքայությունը ձեզի տալ, այ սա անպատմելի ուրախություն է, սա ֆիզիկականի, երկրավորի, ժամանակավորի, մարմնի հետ ընդհանրապես կապ չունի, և Աստված ուզում է, որ մեր հավատքը իրա վրա լինի, որ մենք իրանով ուրախանանք, և ես մի քանի տեղ եմ ուզում կարդալ Սուրբ Գրքից, որ տեսնենք ես և Աստված հարաբերության մեջ ինչպես է ուզում, որ ես լինեմ, ինչ սիրտ ունենամ, ինչ հոգի ունենամ, և նորից կրկնեմ, Աստծո առաջ մենք բաց ու հայտնի ենք, Աստված քննում է մեր սրտերը, ճանաչում է մեզ և ամեն բան գիտի, մենք չենք կարող, մենք մարդկանց մոտ կարող ենք կեղծավորվել, կարող ենք ուրիշ բան ցույց տալ, բայց Աստծո մոտ դա հնարավոր չի։ 51-րդ Սաղմոսի 10 համարում կարդում ենք հետևյալը. Ով Աստված իմ մեջս մաքուր սիրտ ստեղծե, ու իմ ներսի դիս ուղիղ հոգի նորոգ է, մաքուր սիրտ և ուղիղ հոգի նորոգ է, աղոտ կանում եսպես Սաղմոս գրողը, որն է Աստծուն հաճելի, նույն Սաղմոսի 17 համարը եսպես ասում, 17-ը, Աստծո զոհը կոտրած հոգին է, կոտրած ու խոնար սիրտը, ով Աստված, դու չես անարգեր։ Աստված ուզում է, որ մենք ուղիղ և մաքուր սիրտ ունենանք, ուղիղ հոգի լինի մեր մեջ, և Աստծո զոհը կոտրած հոգին է, կոտրված հոգով, կոտրած ու խոնար սիրտը, ով Աստված, դու չես անարգել։ 18 Սաղմոսից մի համար կարդամ, տեսեք ինչպես է գրված, 26-27 համարները, ես 25 համարից, ողորմածի հետ ողորմած կլաս, կատարյալ մարդու հետ կատարյալ կլաս, մաքուրի հետ մաքուր կլաս, ու ծուրի հետ կծրես։ Տեսնում ենք ինչ հետաքրքիր է, սա մեզանից է գալիս, Աստված ուղիղ է, ինքը ծուր չի, բայց Աստված երկնքից քննում է մեր սրտերը, ես ուղիղ եմ, ես իրա հետ ուղիղ եմ, մաքուր եմ, մաքուրի հետ մաքուր կլաս, ծուրի հետ կծրես, սա մեր կողմն է և սա մեզանից է կախված, մենք ապրում ենք ես երկրի վրա Աստծո առաջ և Աստված ամեն բան գիտի, տեսնում է, մեր սրտերը քննում է, ինչպես է Աստված ուզում, որ մենք լինենք իր առաջ։ Հիշում ենք ինքը ինչքան էր դատապարտում կեղծավորությունը, Մատթեոս ավետարանի 23-րդ գլխում կարդում ենք,
քանի անգամ ասում է, «Վայ ձեզի կեղծավոր դպիրներ եւ փարիսեցիներ» եւ թվարկում է, ինչի համար էր իրանց կեղծավորությունը։ Եվ այնտեղ ասում է, «Դուք մարդկանց ցույց տալու համար եք անում»։ Այսինքն, եթե մարդը ապրում է մարդկանց ցույց տալու համար, ոչ թե Աստծո առաջ, դա կեղծավորություն է, դա ինքը մարդկանց ցույց է տալիս եւ ուզում է մարդկանց առաջ լավը երևա, բայց կոտրած եւ խոնար սիրտ ունեցող մարդը, Աստծուն սիրող մարդը իրան հետաքրքրում է Աստծո առաջ լավը երևա, Աստծո առաջ ուղիղ ապրի, ճիշտ ապրի, նո բնականաբար մարդկանց առաջ էլ է տենց, բայց չի հետաքրքրում մարդիկ ինչ կասեն, կարևորը Աստված ինչ կասի, Աստված ինչ գնահատական կտա։ Այո, Աստված սիրտ քննող է, եւ երբ որ Աստված կանչեց Պողոս առաքյալին, դարձի եկավ եւ Անանիային ասեց, գնա, ես այդ տեղը ուզում եմ կարդամ, որ Անանիան ասեց, ինքը հալածում է քրիստոնյաներին, քեզ հակառակ է, եւ գործ կարակելոց 9-րդ գլխի 15 համարում այսպես ասում, «Տերը Սավանոր, գնա տուն, վասնզյանի կա ինձի ընտիր ամանն է, իմ անունս կրելու հեթանոսներու ու թագավորներու եւ Իսրայելու որդիներու առջև»։ Տերը սիրտ քննող է, դրա համար ասեց, գնա, ինքը ընտիր աման է, այդ երևույթին մի նա, ինքը հիմա հակառակ է, բայց կդառնա ինձի, եւ Տերը գիտեր նվիրումը, ինչ նվիրված կլիներ, որ ամեն բան կթողներ եւ կյանքը կնվիրեր եւ կարող էր ինքը այդ գործը կատարել հեթանոսների մեջ, առաքյալ լինել հեթանոսների, Տերը գիտեր։ Հիմա մեր հերթնա խոսքը մեզ է վերաբերվում, մենք քննենք մեր սրտերը, բռնացնում ենք մեզ կեղծավորության մեջ, բռնացնում ենք մեզ, որ ուղիղ չեղանք, մարդիկ կարողա դա չնկատեն եւ մարդկանց առաջ դա ոնց որ անցնի, ստացվի, բայց մենք իմանանք, մենք Աստծո առաջ ենք ապրում, քրիստոնյաները, ճշմարիտ հավատացյալները, Աստծո զավակները ապրում են Աստծո առաջ, եւ ամեն ժոպե ու վարկյան իրանց մտքի մեջ կա, Աստված երկնքից տեսնում ամեն բան, գիտի, սրտիս մեջ խորհուրդ անցավ, Աստված դա գիտի, Աստված դա տեսնում է, եւ եթե ես իմ սիրտը, ինչպես կարդացինք Սաղմոսի մեջ աղոթքը, որ մաքուր եւ ուղիղ հոգի ստեղծի, մաքուր սիրտ, ուղիղ հոգի ստեղծի իմ մեջ, եթե մենք աշխատանք չտանենք մեր անձերի վրա, մեր սրտերը մաքուր չլինեն, ուղիղ չլինեն Աստծո առաջ, ես ուզում եմ նաեւ կարդալ մի տեղ, որ կային մարդիկ նոր կտակարանում, որ իրանց հոգևոր ընթացքը չավարտեցին փառավոր, ճանապարհի կեսին մնացին, եւ Սուրբ Գիրքը ասում է, նավակործություն կրեցին հավատքի կողմանե, դա առաջի Տիմոթեոս առաջի գլխի մեջ է գրված, 19 համարից կարդամ, «Եվ ունենաս հավատք ու մաքուր խշմտանք, որ մեկ քանիները իրենց մեկդի ձգելով նավակործություն կրեցի հավատքի կողմանե»։ Եվ այնտեղ անուններն ասում, ովքեր էին դրանք, ուշադիր լինենք, «Եվ ունենաս հավատք ու մաքուր խշմտանք»։ Հավատ եւ մաքուր խշմտանք, որ մեկ քանիները իրենց մեկդի ձգելով, այսինքն այդ հավատքն ու մաքուր խշմտանքը, նավակործություն կրեցին հավատքի կողմանը։ Ինչ ասան նշանակում, նշանակում է, նավակը չհասավ նավահանգիստ, տեղ չհասավ, ճանապարհի կեսին խորտակվեց։ Այսինքն մարդու կյանքում սկսվել է Աստծո գործը, սկսվել է հոգևոր ընթացքը, բայց ճանապարհի կեսին ինքը մնացել է։ Եվ որն էր պատճառը, ունենաս հավատք ու մաքուր խշմտանք։ Այո, հավատքը մարդու բերում է մաքուր խշմտանք։ Մաքուր խշմտանք դա, երբ որ իմ նպատակը միայն Քրիստոսն է, որ ես ուրիշ նպատակ չունեմ, գալով հավատքի, գալով Աստծուն, իմ ամբողջ նպատակը Քրիստոսն է, Քրիստոսին ունենալ, իրա հետ ապրել, իրան վայելել,
իրա կյանքը թակավորի իմ մեջ, դա մաքուր խշմտանքն է, բայց եթե ես ունեմ ուրիշ ծրագրեր, մարդկային, մարմնավոր, ինչ-որ նպատակներ, ուրիշ բաներ եմ մտածում, որ սա սենց անեմ, սենց կլինի, իմ անձի շահն եմ փնտրում, դա մաքուր խշմտանք չի, դա նշանակում է ես հավատքից ընկել եմ, թող Աստված մեզ օգնի, Վերջը, ժողովուրդ ջան, մենք թողնելու ենք այս երկիրը և թողնելու ենք մեր մարմինները։ Ինչ որ տեսնում ենք ժամանակավոր է, ապրում ենք այս երկրի վրա և ամեն մարդ իրա շահն է փնտրում, իրա ուզածին է ուզում հասնի, իրա ցանկությունները ունի, բայց մենք գիտենք, որ կա Աստված, ճշմարիտ Աստված, որը մեզ կանչել է, վերեստին ծնել է, մենք իրա զավակներն ենք, և մեզ Աստված կանչել է երկնային արքայությունը ժառանգելու, և դրա համար պետք է իմ և Աստված հարաբերությունը լինի ուղիղ, մաքուր, նորից ասեմ, մարդկանց առաջ կարող են կեղծավորվել, ծրել, խափել մարդկանց, բայց Աստծուն չենք կարող, Աստված սիրտ քննող Աստվածա, նայում է մեր սրտերին և գիտի մեր սրտի խորուրդները, դրա համար Աստված ուզում է, որ մենք ուղիղ լինենք, անկեղծ լինենք, մաքուր լինենք Աստծո առաջ, չկեղծավորվենք և չծրենք, 51-րդ Սաղմոսի, այս 10 համարը, ով Աստված իմ մեջս մաքուր սիրտ ստեղծե ու իմ ներսիտիս ուղիղ հոգի նորոգ է։ Մարդիկ հարցնում են հաճախ, ինչի իմ կյանքում հաջողություն չի լինում, ինչի իմ կյանքում օրհնություն չի լինում, ինչի ես հարցը այսպես չի, են հարցը այնպես չի, Աստված արդար Աստված է, մենք չգիտենք ինչի, բայց Աստված արդար է, սիրտ քննողը Աստված է, մարդու սրտի մեջ այնպիսի խորհուրդներ կարող է լինի, որ ոչ մեկիս մտքով չանցնի և սարսափելի դա թվա, բայց Աստված երկնքից նայում է, ես անգամ աղոթք կարող եմ անել և այնպիսի բարեր ասել աղոթքի մեջ, որ կողքը մեկը կողքից լսի կասի, ես ինչ աղոթք անում, ես ինչ Աստծուն հաճելի է, բայց սիրտ քննող Աստված է, Աստված գիտի իմ սրտի մեջ այդ բարերը կան, դա այդ իմ անկեղծությունից է այդ աղոթքը, թե ես այդ բարերը ասում եմ, բայց իմ սրտի մեջ ուրիշ խորուրդներ կան, ինչքան խորն է մարդու սիրտը, ինչքան չար է մարդու սիրտը, չէ, և ով կարող է իմանալ, դա Աստված գիտի, և մարդը նաև գիտի, ինչ կա իրա ներսը, և նաև Աստված գիտի, Աստված մեզ կանչել է երկինքը ժառանգելու, երկինքը ժառանգելու համար պետք է նմանվել Հիսուսին, հիշում եք, երբ որ մոտեցան փորձելու Հիսուսին, ասեցին, գիտենք, որ դու ճշմարտախոս ես, և մեկին երես պաշտություն չես անում, այսինքն ժողովուրդը տեսել էին, որ Հիսուսի առաջ կապ չունի, ով է կանգնած, թագավոր կլինի, փարիսեցի կլինի, քահանա կլինի, քահանապետ կլինի, մենք գիտենք, որ դու ճշմարտախոս ես, այսինքն դու ճիշտ ես ասում, դու ուղիղն ես ասում, մարդկանց երեսպաշտություն չես անում, Աստված մեզ կանչել է իրան նմանվելու, չէ, մենք բոլոր պարագաների մեջ պետք է նմանվենք մեր Փրկչին, մեր Տիրոջը, Հիսուս Քրիստոսին, և նայենք ինչպես էր ինքը, ինչպես է ինքը, և իրան նմանվենք, որպեսի կարողանանք միանալ իրա հետ և մտնել երկնային արքայություն, ոտև դա Աստծո թագավորությունն է, Աստվածային կյանքի թագավորությունն է, ատեղ մենք մտնելու համար այդ վիճակը պետք ունենանք, այդ կյանքը պետք ունենանք, հիշում ենք Տեր Հիսուսը ինչքան դա կարևոր էր, որ իր աշակերտներին զգուշացրեց, ասեց զգուշացեք դպիրների և փարիսեցիների խմորից, աշակերտներն են մտածեցին հաց մոռացել են դրա համար ասում, բայց Տերը ուղեց, որն է կեղծավորությունը, դպիրների, փարիսեցիների խմորը դա կեղծավորությունն էր, և Տեր Հիսուս ասեց զգուշացեք, զգուշացեք այդ կեղծավորությունից, այո, դա Աստծո առաջ
շատ անհաճելի է, պիղծ Աստծո առաջ, Աստված չի հաճում, որի մեջ տեսնում է ծռություն և կեղծավորություն, և կարդացինք, ծուրի հետ կծրես, ստեղ Աստված չի մեղավոր, ստեղ մարդն է մեղավոր, մարդն է ծռվում, և Աստծո խոսքը ճշմարիտ է, Աստված ասում է, ողորմածի հետ ողորմած ես, բայց ծուրի հետ ծռում ես, որտև մարդը ինքն է ծռում, մարդը ինքն է անում, ընդհանրապես մենք գիտենք, մարդը, եթե ուզում ենք լավ բաներ հնձել, մենք պետք է լավ բաներ ցանենք, որ հնձենք, և Սուրբ Գիրքը շատ հստակ ասում է, ինչ որ ցանես, այն էլ կհնձես, մարմնավորին ապականություն, հոգևորին հավիտենական կյանք, դա մեզանից է գալիս։ Հիմա տեսեք, մենք խոսում ենք մեր կողմի մասին մարդ և Աստված հարաբերության մեջ։ Հիմա իմ սիրտը Աստծո առաջ ուղելու համար ինձ ով է խանգարում։ Ընտանիքը կարող է խանգարել, եկեղեցին կարող է խանգարել, մարդիկ կարող են խանգարել, իհարկե ոչ։ Սա այն պահն է, որ մենք չենք կարողանալու արդարանալ։ Չեն կարողանալու ասել, ես հիվանդ է, հիվանդություններ ունեի, դժվար կյանք ունեի, ընտանիքս հալացում էր, ընդհակառակ, այդ բոլորը նպաստում է ուղիղ, մաքուր սիրտ և հոգի ունենալու Աստծո առաջ։ Սա մեր կողմն է, սա մեզանից է կախված և մեր ընտրությունն է, ստեղ չենք արդարանալու, և արդարացում չկա, եթե մեր սիրտը չուղենք Աստծո առաջ, եթե չանկեղծանանք բոլոր հարցերի մեջ, Աստծո առաջ, մեր աղոթքները, Աստված չի ուզում ինչ-որ նենց ճոխ բարերով աղոթքներ լինի, ուզում է անկեղծ սրտից լինի, անկեղծ մեր ներսի վիճակից լինի, ոնց կամ այդպես ներկայանամ, թե Աստծո առաջ, թե մարդկանց առաջ, ուղիղ ապրեմ, և իմանամ, որ Աստված երկնքից նայում է և քննում է մեր սրտերը։ Եկեք կանգնենք աղոթքի։